ուրախության լիություն կա։ Փառաբանության մեջ, Տիրոջ ներկայության մեջ ուրախությունների լիություն կա։ Ու առանց այդ ուրախության մեր կյանքը այնքան սև ու սպիտակ կլիներ, առանց Տիրոջը երկրպագելու։ Հալելույա, փառք Աստծուն։ Այսօր այն խոսքը, որ խոսելու եմ, հավատում եմ, որ կբացի բոլորիս հոգու աչքերը, որ մենք տեսնենք այն, ինչ որ երկար ժամանակ սատանան փորձել է Աստծո զավակներից ծածուկ պահի։ Ես մի հատ խոսք ունեմ փակցրած իմ սառնարանին, ով մեր տուն եկել է, երևի նկատել է այդ խոսքը, քեզ կտամ թաքնված հարստությունները եւ ծածուկ գանձերը։ Մոտավորապես եմ էլի ասում խոսքը։ Ու ես հիմա հասկանում եմ ինչի է դա թաքնված ու ինչի է դա ծածուկ։ Որտեւ այս աշխարհը ծածկել է դա եւ թաքցրել է Աստծո զավակներից։ Բայց այսօր ես հավատում եմ, որ այդ մշուշը կհեռանա մեր աչքերից ու մենք կտեսնենք այն թաքնված գանձերը, այն ծածուկ հարստությունը, որը Աստված մեզ համար պատրաստել է։ Դու պատրաստ ես դրան։ Ամեն։ Մենք պատրաստ ենք։ Ես խնդրում եմ, որ այսօր մի կողմ դնես քո ամբողջ գիտելիքները, քո ամբողջ պաշարը, որ դու մինչ այսօր ունեցել ես, հավաքել ես, ուղղակի իմ ասած խոսքը չընդունես քո ունեցած պաշարի պրիզման անցկացնելով։ Կընդունես խոսքը այնպես, ինչպես որ այսօր Սուրբ Հոգին պատրաստել է, որ դու ընդունես։ Համաձայն ես։ Ամեն։ Մենք կնայենք ծննդոց առաջին գլուխը։ Դու գիտես, որ առաջին գլխում ամեն բան կատարվել է, որտեղ գրված է, որ Աստված իր բոլոր գործերից հանգստացավ։ Հալելույա։ Ծննդոց առաջին գլուխը բացենք։ Եվ կարդանք 28-րդ խոսքը։ Լավ, եկեք մի քիչ վերևից կարդանք։ Եվ Աստված ստեղծեց մարդուն իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու եւ էգ ստեղծեց նրանց։ Աստված օրհնեց նրանց, եւ Աստված ասաց նրանց. «Աճեցեք, բազմացեք եւ լցրեք երկիրը ու տիրեցեք դրան, իշխեք ծովի ձկների, երկնքի թռչունների վրա ու երկրի վրա սողացող բոլոր կենդանիների վրա»։ Եվ Աստված ասաց. «Ահա ամեն խոտ, որ սերմ ունի ամբողջ երկրի վրա եւ ամեն ծառ, որի մեջ կա սերմ տվող ծառի պտուղ, ահա ձեզ տվեցի, որ կերակուր լինի ձեզ համար»։ Ես մի քիչ կոնֆերանսին խոսել եմ սրա մասին, բայց այսօր այս կետից սկսած մենք շատ մանրամասն կտեսնենք, թե ինչու Աստված խոսեց սրա մասին։ Մենք տեսանք, որ Աստված իր պատկերով ստեղծեց մարդուն, Աստված մարդուն տվեց իր կյանքի նպատակը։ Դու գիտես, որ դու ստեղծված ես աստվածային նպատակ կատարելու համար։ Գիտես, չէ՞։ Դա արդեն քո գործն է, դու կհամաձայնվես այդ նպատակի հետ, թե քո նպատակները առաջ կքաշես կյանքում։ Բայց դու ձևավորված ես, որ հաջողություն ունենաս աստվածային նպատակները իրականացնելու գործում։ Այսինքն քո հաջողությունը երաշխավորված է այն դեպքում, երբ դու կկատարես Աստծո նպատակները, Աստծո հանձնարարականները քո կյանքում։ Հասկանում ես, չէ՞, ինչ եմ ասում։ Եվ դրա համար Աստված օրհնեց մարդուն։ Եւ հետո նոր տվեց հանձնարարական, եւ այդ օրհնությունը նրան ունակ դարձրեց կատարելու իր հանձնարարականը։ Եվ հետո անմիջապես կյանքի նպատակը հանձնարարությունը տալուց հետո, կոչումը ասելուց հետո Աստված խոսում է ուտելիքի մասին։ Հետաքրքիր է, չէ՞։ Ինչու ուտելիքի մասին։ Ասում է, եւ ամեն խոտ, որ բուսնում է եւ իր մեջ սերմ ունի, քեզ որպես կերակուր տվեցի, ամեն ծառ, որ իր մեջ սերմ տվող պտուղ ունի, քեզ տվեցի որպես կերակուր։ Ես բացատրեցի, որ այստեղ կա սերմի սկզբունքը, բայց հիմա դրա մասին չեմ ուզում խոսել։ Այսինքն Աստված լուծեց
մարդու մատակարարման հարցը ամենասկզբից, երբ տվեց նպատակը, կյանքի կոչումը, հետո խոսեց մատակարարումից, ասեց քեզ տվեցի, այսինքն դու մի մտածի դրա մասին, դու մտածի իմ հանձնարարականը կատարելու մասին, դու մի էներգիա ծախսիր դրա վրա, թե ինչ ես ուտելու, ես քեզ սկզբից ասում եմ, քեզ տվեցի, ամեն խոտ, ամեն պտուղ, ամեն ծառ, ուտելիքդ կա, դու մտածի, թե ինչպես իրականացնես քո կյանքի կոչումը։ Ու գիտեք, սա որքան կարևոր է մինչև այսօր։ Այն մարդիկ, ովքեր իրենց մտածելակերպը ուղղված է նրան, որ մտածեն ինչպես ինքնամատակարարվեն այս աշխարհում, նրանք չեն կարողանում արդյունավետ կերպով Աստծո հանձնարարությունները կատարել։ Հասկանում ես։ Քեզ ժամանակ է պետք, որպեսզի դու փոխես այդ ինքնամատակարարման մտածելակերպը, փոխարինես, որ Աստված այս հարցը լուծել է, այսպիսի մտածելակերպով։ Ու հիմա ես ցույց եմ տալու խոսքի մեջ, որ Աստված այդ հարցը լուծել է քեզ համար։ Ադամի համար այդ հարցը լուծված էր, հավատում ես, տեսանք չէ խոսքի մեջ, Ադամին ստեղծեց Աստված իր պատկերով, տվեց հանձնարարական, որպիսի պտղաբեր լինի, որպիսի բազմանա, որպիսի լցնի երկիրը, որպիսի իշխի, տիրի երկրի վրա, ամեն բան հնազանդեցրեց Ադամի ոտքերի տակ եւ իր պատկերով Աստված ստեղծեց Ադամին, որպիսի Ադամը լինի Աստծո ներկայացուցիչը երկրի վրա, ինչպես որ Աստված իշխում է ամեն ինչի վրա, այնպես էլ մարդը պիտի իշխեր երկրի վրա, համաձայն ես, ասում ամեն բան իշխիր երկրի վրա եղած ամեն բանի վրա, դու հասկանում ես չէ, որ երկրի ռեսուրսները նույնպես մտնում էին մարդու իշխանության տակ, ոսկին, արծաթը, ջուրը, հողը, քարը, երկաթը, գազը, նավթը, հասկանում ես չէ, երկիրը իր ամբողջ հարստությունով պատկանում էր Ադամին եւ Ադամը պիտի դա ճիշտ ձևով իշխեր, տնօրիներ, կառավարեր այդ ռեսուրսները, որպիսի լիներ այնպես, ինչպես որ Աստված ուզում էր, որ լիներ երկրի վրա։ Եվ Աստված մարդուն տվել էր մոդել, որը եդեմական պարտեզն էր, դու գիտես չէ, որ ամբողջ աշխարհը եդեմական պարտեզ չէր։ Այսինքն մարդը պիտի եդեմական պարտեզը տարածեր ամբողջ աշխարհով մեկ։ Հիշում եք Հիսուսի վերջին հանձնարարականը։ Գնացեք ամբողջ աշխարհով մեկ, մասշտաբը չի փոխվել։ Աստծո նպատակը դեռ մնում է ամբողջ աշխարհը։ Գնացեք ամբողջ աշխարհով մեկ, քարոզեք ավետարանը ամեն արարածի։ Ինչ ավետարանի մասին է խոսքը։ Արքայության ավետարանը, Աստծո արքայությունը ինչպես է գործում, ինչ է իրենից ներկայացնում, ինչ սկզբունքներով է գործում, ինչ կա այդ արքայության մեջ, ինչպես պիտի լինի, ինչպես է Աստված կառավարում, ինչպես է Աստված ղեկավարում, Աստծո արքայության բարի լուրը, տարեք մինչև երկրի ծայրերը, քարոզեք։ Իհարկե դա անհնար է առանց փրկագնման աշխատանքի, որը Հիսուսը արեց։ Միայն հնարավոր էր մեղքը եւ մահը հաղթելուց հետո կրկին վերահաստատել Աստծո արքայությունը երկրի վրա։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Ու Հիսուսը ասեց, այդ բարի լուրը, որ արդեն վերականգնված է մարդը, փրկված է, այդ բարի լուրը տարեք ամբողջ աշխարհով մեկ,
քարոզեք ամեն արարածի։ Փառք Աստծուն։ Հիմա մենք քարոզում ենք ավետարանը։ Եվ այդ ավետարանը այն մասին է, որ Աստված ուղարկեց իր միածին որդուն, որպեսզի վերականգնի մարդուն նախնական դիրքի մեջ, տալով նրան նաև նոր էություն, Աստծո որդու էությունը, արդարություն, սրբություն, ամեն բան, ինչ անհրաժեշտ է, որպեսզի մարդը այլևս չկարողանա ընկնել։ Փառք Աստծուն դրա համար։ Հիմա դուք գիտեք, որ մենք Աբրահամի սերունդն ենք, այո, եւ Աստված Ադամից հետո գտավ նորից մարդիկ, Նոյն էր, հետո Աբրահամը գտավ նորից մարդիկ, ում կյանքի վրա կարողացավ ազատ արձակել այդ օրհնությունը, որը ի սկզբանե Ադամի վրա էր։ Աբրահամին նա ասեց, ես կօրհնեմ քեզ, Ծննդոց 12-րդ գլխում մենք կարդում ենք, ես կօրհնեմ քեզ, քեզանով ազգերը օրհնված կլինեն, քեզ օրհնողները օրհնված կլինեն եւ քեզ անիծողները անիծված կլինեն։ Կարճ հակիրճ սա էր Աբրահամի օրհնությունը, հա? Հետո մենք տեսնում ենք այդ օրհնության դրսևորումները Աբրահամի կյանքում։ Հիմա Աստվածաշունչը ասում է, որ մենք ենք Աբրահամի սերունդը, ասում է Աբրահամին եւ նրա սերնդին տրվեցին աշխարհը ժառանգելու խոստումը։ Հիմա եկեք այդ տեղն է բացենք կարդանք։ Հռոմեացիս 4:13-ը։ Սրանք շատ կարևոր տեղեր են, դուք ձեր մոտ գրանցեք, որ հետո ուսումնասիրեք։ Հիրավի Աբրահամին կամ նրա սերնդին աշխարհի ժառանգորդը լինելու խոստումը եղավ ոչ թե օրենքով, այլ հավատի արդարությամբ։ Ահա թե ինչու էր անհրաժեշտ, որ արդարանար մարդը, որտեղ արդարների համար է խոստումը եւ հավատքով արդարացածների համար։ Հիրավի Աբրահամին կամ նրա սերնդին աշխարհի ժառանգորդը լինելու խոստումը եղավ։ Կարդացե անցել ես այստեղով։ Մտածել ես սրա մասին, ինչի մասին է խոսքը։ Աշխարհի ժառանգորդը, աշխարհի ժառանգը։ Ով է աշխարհի ժառանգը։ Ով է ժառանգել աշխարհը։ Իսկ դու։ Իհարկե Հիսուսը արեց դա, բայց դա չարեց իր համար, արեց քո համար։ Հիսուսը կարիք չուներ ոչինչ անելու իր համար։ Հիսուսն է Աբրահամի սերունդը, ու դու Հիսուսի մեջ ես։ Եբրայեցիս առաջի գլուխը բացենք, տեսեք Հիսուսին ինչ խոստում է տրված։ Անպայման գրանցեք այս տեղերը։ Եբրայեցիս առաջի գլուխ երկրորդ խոսք, լավ, վերեք առաջի խոսքից կարդանք։ Աստված հին ժամանակներում բազում անգամներ ու բազում ձևերով խոսեց մեր հայրերի հետ մարգարեների միջոցով։ Այս վերջին օրերին մեզ հետ խոսեց որդու միջոցով, որին ամեն ինչի ժառանգ կարգեց։ Ինչի ժառանգ կարգեց։ Ամեն ինչի մեջ մտնում է ամեն ինչ։ Ամեն ինչի ժառանգ կարգեց եւ որի միջոցով ստեղծեց նաեւ դարերը կամ ժամանակները։ Լավ, իսկ դու գիտես, որ հիմա արագ անցնենք Գաղատացիս։ Ափսոս այդտեղը չեմ գրել, բայց ոչինչ կկարդանք։ Գաղատացիս։ Ուզում եմ այնտեղը գտնենք, որ Քրիստոսի հետ ժառանգակիցներ ենք։ Աստծո խոսքը ասում է, որ մենք Աստծո ժառանգ ենք եւ ուրեմն Քրիստոսի հետ ժառանգակից ենք, բայց ոնց որ ստեղ չի։
3:29 ասում է, եթե դու Քրիստոսինն եք, ուրեմն Աբրահամի սերունդն եք ու խոստման համաձայն ժառանգներ եք։ Այս ասում եմ, լավ է, սրան հետո կանցնենք։ Լավ, կգտնենք ինձ թվում է խոսքը, որ ասում է մենք Աստծո ժառանգ ենք եւ Քրիստոսի հետ ժառանգակից ենք։ Ուրեմն ժառանգակից նշանակում է տնօրինել ժառանգությունը միասին, ոչ թե կիսովի, այլ միասին։ Այսինքն մենք Քրիստոսի հետ տնօրինում ենք մեր ժառանգությունը։ Քրիստոսից առանձին չենք կարող տնօրինել, Քրիստոսից զատ չենք կարող տնօրինել, բայց եթե մենք Քրիստոսի հետ ենք, մենք կարողանում ենք մեր ժառանգությունը տնօրինել։ Հասկանալի է, չէ՞, տերմին, ինքը իրավաբանական տերմին է, ժառանգակից, սոնասլեդնիկ։ Հիմա մենք Քրիստոսի հետ ժառանգակից ենք։ Քրիստոսը ժառանգել է ամբողջ աշխարհը։ Քրիստոսը ժառանգել է ամեն բան, եւ Քրիստոսը ինքն էլ ասում է, որ ամեն իշխանություն ինձ տրվեց երկնքում եւ երկրի վրա։ Բացի դրանից Աստծո խոսքը ասում է, որ Աբրահամին եւ նրա սերնդին տրվեց աշխարհը ժառանգելու խոստումը։ Դու Աբրահամի սերունդն ես Քրիստոսի մեջ։ Քեզ տրվել է աշխարհը ժառանգելու խոստումը։ Դա քոնն է։ Ինչպես ես վերաբերվում դու այս խոստմանը։ Խոստումը քեզ տրվել է։ Ինչպես ես վերաբերվում այս խոստմանը։ Ինչ ես անում այս խոստման հետ։ Պատկերացրու քեզ մի միլիարդատեր իր ժառանգությունը թողել է եւ ասել է. օրինական փաստաթուղթ կա, որ դա պատկանում է քեզ։ Ինչ ես անում դու այդ ժառանգության հետ։ Կկանգնես տեղից դու ասես, որ դա ես եմ։ Ում էիք փնտրում, ես եմ։ Ես եմ այդ մարդը։ Ահա իմ անձնագիրը։ Օրինական փաստաթուղթը, դա իմն է։ Եվ եթե որևէ մեկը փորձի խոչընդոտել, որ դու սկսես տնօրինել քո ժառանգությունը, դատի կտաս, թե կնստես, կասես դե լավ, չեն տալիս, մեկա չունեի էլի։ Ոնց կանես։ Պայքարես։ Ինչի հիման վրա կպայքարես։ Փաստաթղթի։ Ունես այսօր փաստաթուղթ, որ այդ ամենը քեզ է տրված։ Դու ես դրա ժառանգը։ Աստծո խոսքը քեզ համար բավարար հիմք է փաստաթուղթ լինելու համար։ Ամեն։ Ուրեմն դու ունես փաստաթուղթ։ Դու վստահ ես փաստաթղթի վրա։ Դա քեզ է տրված։ Ու դու թույլ չես տա, որ որևէ մեկը քո ժառանգությունը, քո սեփականությունը քեզանից ետ պահի։ Համաձայն ես։ Հիմա տեսնում ես, որ Աստծուց ոչ մի բան կախված չի։ Կա ինչ-որ բան, որ Աստված պիտի անի այս ամեն ինչի մեջ, թե Աստված արդեն արել է։ Աստված արդեն մեզ տվել է մեր ժառանգությունը Հիսուս Քրիստոսի մեջ։ Աստված արդեն խոսել է հաստատված խոսքի մեջ, հավիտենական խոսքի մեջ, որ դա քեզ է պատկանում։ Ունի էլի բան, որ Աստված պիտի անի։ Ոչ, դու պիտի անես։ Ու Սուրբ Հոգին քեզ որպես իրավաբանական խորհրդատու քո կողքից գալիս է, քեզ ասում է, քեզ առաջնորդում է, սենց արա, սենց արա, սենց արա, սենց գնա, սենց խոսի, որպեսզի քո ժառանգությունը քեզ գա։ Հիմա Գաղատացիների 4-րդ գլխի առաջի խոսքը, այս եմ ասում, քանի դեռ ժառանգը երեխա է, ծառայից ոչնչով չի տարբերվում, թեև ամեն բանի տեժն է։ Իմ հետ ասա, ամեն բանի տեժն է։ Ամեն բանի տեժն է։ Ով է ամեն բանի տերը։ Ամեն ժառանգը, որը դու ես։ Բայց քանի դեռ գրված է ժառանգը երեխա է, ծառայից ոչնչով չի տարբերվում, որովհետև չի կարողանում տնօրինել իր ժառանգությունը։ Ուրեմն մեզ ինչ է պետք, որպեսզի տնօրինենք ժառանգությունը։ Աճել, հասունանալ։ Հիմա մեկ ուրիշ խոսք եմ կարդում, որ նորից խոսում է այս նույն բանի մասին, ինչ որ այստեղ, ուղղակի ուրիշ տեղից։ Բացում ենք 2 Պետրոս
Մի րոպե։ Երկրորդ Պետրոս, առաջի գլուխ, 3-րդ խոսք։ Կարդում եմ, ուշադիր եղեք։ Նրա աստվածային զորությունը մեզ շնորհեց կյանքին եւ աստվածապաշտությանը վերաբերող ամեն ինչ, ճանաչեցնելով նրան, ով մեզ կանչեց փառքով ու առաքինությամբ։ Կարող ենք շարունակել նաև, որոնցով ամենամեծ ու պատվական խոստումներն են մեզ տրված։ Հիմա լսեք, ժողովուրդ։ Նույն բանը այստեղ ասվում է։ Մեզ նրա աստվածային զորության համաձայն, որտեղ ոչ մեկը դա չէր կարող անել, Հիսուսը դա արեց, ոչ մեկը չէր կարող այդ ժառանգության փոխանցումը իրականացնել, նրա աստվածային զորության համաձայն մեզ տրվեց ամեն բան կյանքի համար եւ աստվածապաշտության համար, ճանաչելով, այստեղ գրած է ճանաչեցնելով, բայց բնագրի մեջ գրած է ճանաչելով, որը շարունակական process է։ Ճանաչելով նրան, ով կանչեց մեզ իր սեփական բառը ստեղ չկա, բայց բնագրում կա, իր սեփական փառքին, Հիսուսի մասին է խոսվում, եւ առաքինություններին։ Առաքինությունները գիտեք որն է, ամենաբարձր հատկանիշներին։ Հիսուսը մեզ կանչել է իր սեփական փառքին եւ ամենաբարձր հատկանիշներին։ Այսինքն ինքը մեզ կանչել է, որպեսզի մենք վերցնենք իր փառքը եւ իր ամենաբարձր հատկանիշները, որը ինքը ունի իր էության մեջ։ Եվ Աստծո զորության համաձայն մեզ արդեն տրված է ամեն բան, պարզապես հասունանալու ընթացքում, երբ որ մենք ճանաչում ենք Քրիստոսին, երբ որ մենք ճանաչում ենք նրա խոսքը, երբ որ մենք ճանաչում ենք, թե ինչ է արել նա մեզ համար, ինչ է պատրաստել մեզ համար, ինչ ունենք մենք նրանից, եւ ինչպես պիտի դրանից հետո մենք ապրենք այս աշխարհում, երբ որ մենք սկսում ենք ընդունել այդ ճշմարտությունները, դուրս հանել մեր կրոնական մտքերը, ընդունել Աստծո ճշմարտությունները, կառուցել մեր մտքի մեջ այն շինությունները, որը Աստծուն հաճելի են եւ արմատախիլ անել այն ծառերը, որը կան մեր ներսում, բայց Աստծուց չեն։ Այդ process-ի ընթացքում մենք սկսում ենք տնօրինել մեզ տրված ժառանգությունը։ Ամեն բան մեզ է տրված։ Աշխարհը քեզ է պատկանում։ Ես չեմ վախենում սա ասել, որտեվ Աստծո խոսքն է ասում։ Աշխարհը իր ամբողջ լիությունով քեզ է տրված։ Քոննա Եղեգնաձորում լավագույն տեղերը քոնն են։ Լավագույն ռեսուրսները Եղեգնաձորի քեզ համար են։ Դու ես Աստծո զավակ, քո համար է Աստված այդ ամեն ինչը պատրաստել։ Իսկ սատանան փորձում է գիտեք ինչ անել։ Ծածկել դա մեզանից։ Եվ գիտեք ինչ է անում։ Ճշմարտությունը Երբ որ դու չունես ձգտում ճանաչելու, երբ որ դու չգիտես, թե դու ով ես, ինքը քեզանից ծածկում է ճշմարտությունը եւ քեզ տալիս է հաց վաստակելու միտքը։ Մատակարարումը վերականգնված է մեր կյանքում, սիրելի հավատացյալ։ Երբ Հիսուսը ասեց կատարված է, երբ Հիսուսը փրկագնման աշխատանքը արեց խաչի վրա եւ հարություն առավ, քո մատակարարումը վերականգնվեց։ Դու կարիք չունես աշխատելու, որ հաց վաստակես։ Ես չեմ ասում մի աշխատեք, ինձ ճիշտ հասկացեք, դուք պիտի աշխատեք, բայց ոչ հաց վաստակելու համար։ Մարդը աշխատում է, որ կատարի Աստծո հանձնարարականը, ամեն մեկը իր ոլորտի մեջ։ Պտղաբեր եղեք, բազմացրեք այդ պտուղը, լցրեք երկիրը, իշխեք, տիրեք։ Սա քո հանձնարարականն է։ Դու չես աշխատում, որ հաց վաստակես։ Դադարիր այդ մտածելակերպից։ Հասկացի, որ հացը կա քո համար։ Հասկացի, որ ամեն բան քեզ տրված է։ Գիտեք, դա հեշտ չի։ Որովհետև դու քանի տարի, չգիտեմ, քանի տարեկան ես, դու քանի տարի մտածել ես այտենց, որ ես պետք է աշխատեմ, որ ունենամ։ Բայց այդպես չի։ Մենք աշխատում ենք
Բայց այդ աշխատանքը չի որոշում մեր ֆինանսները։ Այդ աշխատավարձի չափը չի որոշում մեր կյանքի որակը։ Աստծուց է մեր մատակարարումը։ Նայեք ինչ ասում Փիլիպեցիս 1:19-ը, ոնց որ եթե 4:19-ը։ Եկեք դա էլ բացենք կարդանք Փիլիպեցիս 4:19-ը։ Եվ իմ Աստվածը թող համաձայն իր հարստության ձեր կարիքները հոգա Քրիստոս Հիսուսի փառքի միջոցով։ Գիտեք, ստեղ գրած է թող հոգա, բայց թող չի։ Կ հոգայա։ Պիտի հոգա, կ հոգա, shall անգլերենում են բառն է, որ անպայման պիտի հոգա։ Ոչ թե ցանկություն է, մաղթանք է Պողոսի կողմից, այլ կհոգա իմ Աստվածը։ Իմ Աստվածը թող համաձայն իր հարստության ձեր կարիքները հոգա Քրիստոս Հիսուսի փառքի միջոցով։ Իմ կարիքները Աստված է հոգում համաձայն Քրիստոս Հիսուսում փառքի միջոցով։ Հասկանում եք, չէ՞։ Իմ աշխատավարձը չի հոգում իմ կարիքները։ Աստված երբեք չի նախատեսել, որ այս աշխարհը մատակարարի իր ընտանիքին։ Դա վիրավորանք է Աստծո համար։ Դա վիրավորանք է Աստծո համար, նորից եմ ասում։ Այս աշխարհը իր սիստեմով ձևավորված չի, որ քո կարիքները հոգա։ Աստված է քո մատակարարը։ Դու հավատում ես սրան։ Դու պետք է հավատաս սրան։ Այլ կերպ դու կունենաս այն, ինչ այսօր ունես։ Նորից եմ կրկնում այս միտքը, ժողովուրդ։ Աշխարհը իր համակարգով ձևավորված չի եղել երբևիցե, որպեսզի հոգա Աստծո ընտանիքի կարիքները։ Աստված ինքն է հոգում իր ընտանիքի կարիքները։ Դու ես Աստծո ընտանիքը։ Դու ծնվել ես Աստծո ընտանիքի մեջ, դու որդեգրվել ես Աստծո ընտանիքի մեջ, եւ դա վիրավորական է Աստծո համար, որ այս աշխարհը հոգա քո կարիքները։ Ինչի Աստված չի կարողանում հոգա քո կարիքները։ Բայց դու ես սպասում ես աշխարհից, դու ես հայացքդ ուղղում ես աշխարհին, դրա համար էլ այս աշխարհից ստանում ես։ Գիտեք ինչն է վիրավորական, այսինքն որ մտածում ես, էլի։ Պատկերացրու, աշխարհը քոնն է, Աստված քո համար է ստեղծել, բոլոր հարստությունը աշխարհի մեջ քո համար է ստեղծել, ու սատանան, փակելով քո միտքը, թույլ չտալով, որ դու ճանաչես ճշմարտությունը, ինքը քեզ աշխատացնում է այս աշխարհի սիստեմի մեջ ու քո առաջ գցում է գրոշներ, որ դու այդ գրոշներով բավարարվես, կշտանաս ու չմտածես քո ժառանգության մասին։ Բայց դա քոնն է, ինքը անօրինական ձևով հիմա տնօրինում է քոնը։ Ինչ ես ուզում անել դրա հետ։ Չես ուզում քոնը հետ վերցնես։ Ուզում ես։ Դրա համար քեզ պետք է հավատք։ Հավատքը քո ծառան է, իմացի։ Հավատքը պիտի քեզ ծառայի։ Գործի դիր քո հավատքը, գործադրի հավատքը, մի նստի ուղակի, դու իմանում ես ճշմարտությունը, տես Աստծո խոսքը քեզ բացում է քո աչքերը ճշմարտության հանդեպ, ու քեզ ասում է, որ սա քոնն է, արթնացիր, քոնն է։ Ես Facebook-ում մի քանի գրառում եմ արել, չգիտեմ ով է նկատել, ով չի նկատել, բայց ես այդ գրառումները գցել եմ, որ լինելու է հարստության փոխանցում, պիրիխոտ բագատստվա։ Եվ մի քանի տեղ Աստվածաշնչում խոսվում է դրա մասին։ Առակացն է խոսում, ժողովողն է խոսում, մարգարեությունների մեջ է շատ խոսվում դրա մասին, հատկապես Եսայի մարգարեությունը։ Ասում է Աստված մեղավորին զբաղմունք է տալիս, որ դիզի իր հարստությունը եւ հետո տա արդարին, նրան ով հաճելի է Աստծուն։ Չգիտեմ դու ոնց ես հասկանում սա, բայց այդ սաղ քոնն է։ Այս սաղ քոնն է։ Թաքնված հարստությունները ասում է քեզ կտամ։ Այս աշխարհում թաքնված հարստությունները քեզ կտամ։
Ես մտածում էի, որ ես դա չպիտի տեսնեմ ու ստանամ, բայց ոչ, Աստծո հոգին ասում է, կտեսնես ու կստանաս։ Քեզանից այլևս դա չպիտի թաքնված լինի։ Եթե դեռ քեզանից թաքնված է, դու չես կարող դա ստանալ։ Ու սատանան փորձում է ամեն կերպով ուղղակի թաքցնել քեզանից քո հարստությունները, քո ունեցվածքը, քո սեփականությունը, քո ժառանգությունը, այն ամենը, ինչ որ Աստված ստեղծել է քո համար, քո վայելքի համար։ Ու գիտես ինչի այս աշխարհի իշխան կոչվածը չի ուզում, որպեսզի դու տնօրինես դա, որովհետև ինքը ասում է ես կտամ այն մարդկանց, ովքեր կբազմացնեն մեղքը, ովքեր կհամագործակցեն իմ հետ, անօրենությունը կշատացնեն, իմ նպատակների համար կաշխատեն, ոչ Աստծո նպատակների համար։ Եթե այդ հարստությունը գա քո ձեռքը, դու ինչ կանես, ինքդ կվայելես, Աստծո արքայության համար կտաս, բարի գործեր կանես, բայց Սատանան չի ուզում, որ հիմա իր ձեռքերում եղածը ինքը տա քեզ, որ դու անես Աստծո ծրագրերը, դրա համար էլ հետ ապահում ամեն գնով, բայց չի կարող, երբ դու ոտքի կանգնես ու հավատքով պահանջես նա, ինչ քեզ է պատկանում։ Սա մտածելակերպի փոփոխություն է։ Աստծո խոսքը Աբրահամին ասում է, ես քեզ բարձր կանեմ ու դու երբեք ցածր չես լինի։ Ես մտածել եմ դրա մասին, դա ինչ է նշանակում։ Ես հիմա ուր գնում եմ, ինձ երբեք ցածր չեմ տեսնում։ Նույնիսկ ամենաբարձր թվացող մարդկանց առաջ։ Ես ինձ ավելի բարձր եմ տենում։ Սա մեծամտություն մի համարեք, ես տենում եմ ինձնից, ոնց որ Աստված է ինձ տեսնում, որտև Աստծո օրհնությունն եմ ես, հասկանում եք, ասում է քեզանով ազգերը օրհնված կլինեն, դու հասկանում ես դու ով ես, քեզանով ազգերը օրհնված կլինեն, ու դու գնաս ինչ որ մեկի առաջ խեղճանաս, ոչ, դու ես աշխարհի տերն ես, դու ես աշխարհի սեփականատերն ես, Աստված է տվել քեզ այդ իրավունքը, Աստված է տվել քեզ այդ ժառանգությունը, դու կարող ես հրաժարվել դրանից, դու կարող ես ասել դա ինձ պետք չի, ես կապրեմ որպես հասարակ մարդ, ասում է չգիտեք, որ դուք աստվածներ եք։ Միգուցե ես շատ բան եմ ասում հիմա, բայց ես ուզում եմ, որ պայթի մի բան քո մտածելակերպի մեջ, ես ուզում եմ հենց պայթացնեմ, պիտի պայթի, դու պիտի հասկանաս, հայտնություն ստանաս, ով ես դու, որ ես ամեն ինչը քո համար է, Աստծո եկեղեցին պիտի ունենա լավագույն շենքերը այս քաղաքում, լավագույն շենքերը մեզ են պատկանում Հիսուս Քրիստոսի անունով, չկա մի բան, որ մեզ պետք է Աստծո գործի համար և որ դա չգա մեզ, դա գալու է մեզ Հիսուսի անունով, ես հավատում եմ դրան, ես տեսնում եմ դա կատարվում է հենց հիմա, մենք ունենալու ենք լավագույն տեղում այս քաղաքի լավագույն պայմաններով գրասենյակը ու ոչ վարձակալության, մենք դա գնելու ենք այն ֆինանսներով, որ գալիս է դեպի մեզ Հիսուսի անունով, հավատքդ գործի դիր, նախ մտածելակերպդ նորոգի, վերցրու այս խոսքերը սկսի կարդալ ու տեսնել այս խոսքերի մեջ, ինչ է արել Աստված քո համար, ինչ ես պիտի անեմ այս ամեն ինչը ունենալու համար, երբ որ դու լեզուներով աղոթում ես ու մեջիցը դուրս է գալիս հռչակումներ, դու խոսում ես, որ ես Աստծո զավակ եմ, ես Աստծո ժառանգ եմ, ամեն բան ինձ է պատկանում, ինձ տրված է ամեն բան կյանքի և աստվածապաշտության համար, ճանաչելով նրան, ով կանչեց ինձ սեփական փառքի ու առաքինությունների, ես եմ ժառանգն Աստծո, ես եմ Քրիստոսի ժառանգակիցը, Աբրահամին ու նրա սերնդին տրվեց աշխարհը ժառանգելու խոստումը, ես եմ այդ սերունդը, ինձ ա տրված այդ խոստումը,
Երբ որ դու սկսում ես դա հռչակել, երբ որ սկսում ես դա խոսալ, քո մտածելակերպը սկսում է նորոգվել, փոխվում է, որտեվ դա հիմա հոգուց է դուրս գալիս, բայց քո մտածելակերպը հələ կարա մտածի հին ձևով, ինչ է նշանակում փող չունեմ, տենց հասկացողություն չկա, փողը իմ ծառան է, ես ունեմ իշխանություն փողի վրա, ես կարող եմ ասել փողին սա արա ու ինքը դա կանի, ես կարող եմ ասել փողին այնտեղ գնա ու ինքը այնտեղ կգնա, ես կարող եմ ասել արի այստեղ ու ինքը այստեղ կգա, դու հասկանում ես դու ով ես, փողը քո ծառան է, հալելույա, մի մտածի ընկած մարդու մտածելակերպով, Ադամը երբ ընկավ Աստծո շնորհքից, երբ ընկավ Աստծո մատակարարումից, սկսեց մտածել, ոնց անեմ, որ հաց վաստակեմ, քրտինքով, երեսի քրտինքով սկսեց քարից հաց սարքել, դու չկաս այդտեղ, դու ընկած մարդ չես, դու վերականգնված մարդ ես, դու Աստծո զավակ ես, դու Աստծո որդի ես, Աստված քո համար ամեն բան ստեղծել, դու իր ընտանիքն ես, դու իր մասն ես, դու իր մասնիկն ես, դու իր արյունն ես, ոնց ասեմ էլ, դու ես աշխարից չես, դու ես աշխարի սկզբունքների լծի տակ չես, դու ես աշխարի ծառան չես, դու սատանայի ստրուկը չես, հասկանում ես դու ով ես, դու մարդ ես, Աստծո պատկերով ստեղծված, ում տրված է իշխանություն տիրելու այս երկրի վրա, ամեն անգամ երբ քեզ հայտնաբերես, որ դու մտածում ես հակառակը, քան խոսքը, բռնացրու քեզ այդ մտքի վրա ու խոսա դրա հակառակը, ամեն անգամ երբ որ դու մտածում ես, ես սա չեմ կարող ինձ թույլ տալ, սուտ, դու կարող ես դա քեզ թույլ տալ, Աստված քեզ թույլ է տվել արդեն, Աստված քեզ տվել է արդեն, տրված է, գրված է, տրված է, ամեն բան տրված է, Տիմոթեոսի մեջ Աստված ասում է, հույսներդ հարուստներին ասում, հույսներդ մի դրեք փոփոխական հարստության վրա, այլ կենդանի Աստծո վրա, ով ամեն բան առատորեն տալիս է իր զավակներին վայելելու համար, հանկարծ չնեղվես, որ դու կվայելես, Աստված չի նեղվում դրանից, որ դու վայելելու ես ինչ-որ բան, դու կնեղվես, որ քո երեխեն լավ բան ունենա, դու կնեղվես, որ քո երեխեն լավագույնը ունենա, երբեք, դու ուրախ կլնես, դու ամեն բան կանես դրա համար, որ ինքը ունենա լավագույնը, ու Աստված ամեն բան արդեն արել է քո համար, որ դու ունենաս լավագույնը, ու հանկարծ չմտածես ինչ որ բան Աստծո համար շատ է չափազանց, որ ինքը ինձ տա, տենց բան չկա, Աստված տիեզերքի տիրակալն է, ու ինքը քո պապան է, ու ինքը ամեն բան քեզ է տվել, այս երկիր մոլորակը քոնն է, մտածի տենց, քեզ պահի տենց, քեզ չեմ ասում մարդկանց տրորելով գնա, չէ, դու պետք է դրա համար ասում հասունացման աստիճանին զուգահեռ դու սկսես տնօրինել, որտեվ եթե հենց մի անգամից բան անես, տենց ապրես ու մի անգամից քեզ ամեն բան տրվի, դու կսկսես մարդկանց վնասել, որտեվ չես հասկանա հələ դու ով ես, ոնց պիտի անես, Հիսուսը ամեն բանի Տերը ելնելով իր անձը խոնարեցրեց մինչև խաչիմա, հələ այդ աստիճանի մտածելակերպի մենք պիտի հասնենք, որ այս ամեն բանի Տերը մենք որպես քայլենք այս երկրի վրա, ուզում եմ ասեմ, ոչ թե դրանք պայմաններ են դրված մեր առաջ, ոչ, դրանք պրոցեսներ են, որ մենք պիտի անցնենք, մենք չենք կարող թռնել այդ պրոցեսները, չի լինում այդպես, չի լինում, մենք պիտի անցնենք այդ պրոցեսները, ու դա նույնպես Աստծո ծրագիրն է, մենք պիտի հավատք գործի մեջ տնենք, հավատք, որը գործում է սիրով, ուզում եմ հիմա բալանսի բերեմ սենց մեր ամբողջ խոսացածը, հա, հավատքը առանց սիրո չի գործում, հավատքը գործում է միայն սիրով, հավատքը ծնվում է մարդու սրտում, մարդու սիրտը պետք է լինի բարի հող, որպեսզի այդ հավատքը գործի,
Եթե իմ սրտում կա նենգություն, եթե իմ սրտում կա չարություն, եթե իմ սրտում կա նախանձ, եթե կա չներում, եթե կա ատելություն, եթե կա մրցակցություն, եթե կա դատապարտություն, քննադատություն, այդ ամեն ինչը չի թույլ տալու, որ իմ հավատքը գործի։ Դրա համար ինչ էլ որ կա այսօր քո սրտում, մի կողմ շպրտի ու սկսի Տեր կանգնել քո ժառանգությանը։ Սաղ մի կողմ շպրտի, չնայես ոչ մի մարդու։ 12 հոգի գնացին լրտեսելու խոստմունքի երկիրը։ 10 եկան, ասում է, չար պատասխան բերեցին։ Չար պատասխան։ Երկուսը միայն ասեցին, մենք կարող ենք գնալ ու վերցնել դա։ Ու գիտես 3 միլիոն մարդ կար այդտեղ։ Ով մտավ, ինձ ասեք, այդ 3 միլիոն մարդուց ով մտավ, այդ երկուսը։ Գիտեք ինչի, գնացին, տեսան, ասեցին դա մերն է։ Այսօր դու տեսնում ես խոսքի մեջ։ Ու դու կարող ես մտածել, դե դա չափազանց դժվար է իմ համար։ Բա սատանան, բա իր արգելքները, բա այն դժվարությունները, որ ես պետք է անցնեմ։ Բա այս մարդը, որ այս քանի տարի է ինձ հանգիստ չի տալիս, բա ես ոնց իրան կարամ ներեմ։ Ու սենց մի քանի բաներ, ու դու տեսնես այնտեղ գիգանտներ, այնտեղ տեսնես դու հսկաներ, որոնք կխանգարեն քեզ մտնել քո ժառանգությունը վայելել, բայց այս երկու հոգին տեսան, որ մենք կարող ենք, անգլերեն գիտեք ոնց է գրած, մենք լավել կարող ենք։ Մենք լավել կարող ենք մտնենք այդ երկիրը ու ժառանգենք։ 3 միլիոն մարդուց այդ երկուսը մտան, որտև իրանք բերեցին ճիշտ պատասխան։ Իրանք ճիշտ արձագանք տվեցին իրանց տեսածին։ Ու դու այսօր լսում ես ու տեսնում ես, ու դու պետք է տաս ճիշտ պատասխան, ճիշտ արձագանք քո լսածին, ու դու պետք է ասես ես լավել կարող եմ, դա իմն է, Աստծո զորությամբ ես ընդեղ կհասնեմ։ Դա ինձ է պատկանում, ու ոչ մեկը չի կարող ինձ խանգարել, որ ես մտնեմ իմ ժառանգության մեջ, ու դա միայն ինձ համար չի, դա Աստծո կամքն է, Աստծո ծրագիրն է, ու ես կանեմ այն, ինչ որ Աստված ինձ կանչել է անելու։ Դա ինքնանպատակ չի, որտև այն ինչի մասին խոսում է Աստված, պտղաբեր եղեք, բազմացեք, լցրեք երկիրը, իշխեք, տիրեք, դա հնարավոր չի անել, եթե դու չդառնաս քո ժառանգության տերը։ Եթե դու տես չկանգնես քո ժառանգությանը, դու միշտ կունենաս խնդիր, ոնց անեմ, բա ես որ գնամ, այս գործն անեմ, բա իմ ընտանիքին ով կերակրի, բա ես որ սենց անեմ, բա իմ ընտանիքը սենց կլինի, ու այսպիսի շարունակ հարցեր, որոնք քո մտածելակերպի մեջ եթե լինեն, ինքնամատակարարումը եթե քո մտածելակերպի մեջ է, դու չես կարող Աստծո մատակարարման վրա հույս դնել ու հավատալ։ Մի կողմ շպրտի ինքնամատակարարումը, քո ձեռքերը չեն քեզ կերակրողը։ Ես հասկանում եմ հատկապես տղամարդկանց համար սա դժվար է։ Բայց Աստված ուզում է, որ արմատախիլ լինի դա քո մտքից։ Աստված քո հայրն է, ամեն բան քեզ համար է ստեղծված։ Մենք հիմա տենց ենք ապրում։ Մենք հիմա տենց ենք ապրում։ Ես կարող եմ վստահ ասել, մեր կյանքի օրինակը մենք հիմա տենց ենք ապրում, մենք այլևս ոչ մի անգամ աշխատավարձի վրա հույս չենք դնում և ոչ մի եկամուտի աղբյուրի վրա, մենք ցանում ենք ավելի շատ, քան մեր աշխատավարձն է ու մեր եկամուտն է, ու որտեղից, Աստված ամեն անգամ այդ ջրերը հոսեցնում է, ամեն անգամ ես վերցնում եմ հավատքով, ինձ որ ասում են դու չես աշխատում, ասում եմ Չէ, չեմ աշխատում, բայց ուրիշ ոլորտում աշխատում եմ։ Այս Աստվածաշունչը վերցնես, փակվես քո սենյակում, 4 ժամ հələ կարդա այդ խոսքերը։ Տես ինչ հավատք է ծնվում։ Տես ինչ աղոթք է բարձրանում։ Տես ինչ հռչակումներ է գալիս, ինչ համարձակություն է բարձրանում։ Տես հələ ոնց ես աղոթելու, ոնց ես պահանջելու։ Մեր աշխատանքը կայանում է նրանում, որ մենք ձեզ ցույց տանք, բայց ես չեմ կարող քո փոխարեն հավատամ, ես չեմ կարող քո փոխարեն խոսամ, ես չեմ կարող քո փոխարեն պահանջեմ, իմ աշխատանքը կայանում է նրանում, որ ես բացեմ այս գիրքը ու ասեմ, այս քոնն է,
ու ապացուցեմ, որ այդ քոնն է։ Եթե հենց հիմա դու ունես կասկածներ, որ այս խոսքը կամ ես սխալ եմ մեկնաբանում խոսքը, կամ այս խոսքը ճիշտ չի գործի։ Նշանակում է դու կմնաս քո մտածելակերպին, դու ոչ ընդունում ես այն օծությունը, որ Սուրբ Հոգին օգտագործում է հիմայի միջոցով, որ քեզ սովորացնի, դու չես միանգամից բլոկ ես գցում, քո կյանքում ոչ մի բան չի փոխվի։ Բայց եթե դու հավատում ես, որ այսօր ես քեզ ցույց տվեցի խոսքը, ու այդ խոսքը քեզ է խոսում, այդ խոսքը քո համար է, քո կյանքն է ուզում փոխի այդ խոսքը, եթե դու դրան հավատում ես ու դու դա վերցնում ես ու դու աշխատանք ունես դրանից հետո անելու, գնում ես տուն ու ասում ես «Всё, էս իմն է»։ Ես սկսում եմ աղոթել, սկսում ես աղոթել լեզուներով, խոսքը բացում ես, կարդում ես, հռչակում ես, մեջիցդ ինչ Սուրբ Հոգին հռչակել է տալի, հռչակում ես, մեկ է տեսնում ես վաղը երեխեդ ասում է «Պապ, էս ինչ բանի համար փող է պետք» կամ «Մամ, էս ինչ բանի համար փող է պետք», ասում ես «Փողերը գալիս է»։ Հեսա կտեսնես, մենք ունենք էդի ու ունենք ավելցուկով։ Դա քո մեջից դուրս է թռնում, էլ դուրս չի թռնում քո մեջից, փող չկա, ինչ փող, հերիք է, այս ինչքան են փող հավաքում եւ այլն։ Գիտեք էդ ինչն է ասում։ Այս աշխարհի համակարգն է քեզ տենց ձևավորել, դիզայնը արել քեզանից, բայց դու Աստծո ձեռքի գործն ես, դու Աստծո գլուխ գործոցն ես, ու մի թույլ տուր, որ այս աշխարհը քեզ ձևավորի, մի թույլ տուր, որ այս աշխարհի մտածելակերպը քեզ խոսի։ Քո համար միշտ փող կա։ Քո համար ոչ մի հիվանդություն չի կարող քեզ նեղություն տալ։ Դու ունես բժշկություն, դու ունես ֆինանս, դու ունես իշխանություն, դու ունես խաղաղություն, դու ունես զորություն։ Չկա տենց բան, քո համար անհնարին բան չկա։ Գիտեք ինչ ասում։ Ասում եմ, այն որ Պողոսը խոսում է, ասում է ոչ Պողոսն էլա ձերը, Պողոսն էլա ձերը, աշխարհն էլա ձերը, ամեն բան ձերն է։ Իզուր է գիտեք ասում, ամեն բան ձեզ է պատկանում, ամեն բան ձերն է, տենց բան չկա, որ քեզ պետք է ու չկա, որ եթե քեզ պետք է, ուրեմն կա, ու դա պիտի գա ու հասնի քեզ, բայց այն ինչ որ դու օգտագործում ես, դա ունենալու համար դա քո հավատքն է։ Աստվածային հավատք, որ դու չես նայում ոչ շուրջդ, ոչ մարդկանց, ոչ իրավիճակներին, ոչ դրամապանակիդ, ոչ հաշվեհամարիդ, ոչ կարողությանդ, ոչ տարիքիդ, ոչ սեռիդ, ոչ ընտանիք ունենալ չունենալուդ, ոչ ընկերուհիներիդ, ոչ ընկերներիդ, դու նայում ես միայն Աստծո խոսքին ու դու խոսում ես այն, ինչ որ խոսում է Աստծո խոսքը միայն։ Ու դու հրաժարվում ես խոսել այն ինչ որ հակառակ է Աստծո խոսքին։ Մեր տանը այլևս փող չկա արտահայտությունը չի հնչում արդեն մի տարուց ավել է։ Տենց արտահայտություն մենք այլևս չունենք։ Նույնիսկ մեր երեխեքը չեն անում այդ արտահայտությունը։ Նու սեմալը փոքրավորանի, Ագան տենց արտահայտություն չի անում։ Գիտեք Ագան ինչ էր խոսում։ Դե լսել ա էլի որ խոսում է։ Երեխեքը սպունգի նման քաշում են, չէ՞։ Ագան ասում է Ինչա նշանակում, ուրիշը հանկարծ որ ասում է փող չկա կամ բան, փողերը գալիս են, ոնց թե փող չկա, Ագանը ասում է։ Պատկերացնում եք, երեխեն լրիվ ընկալել է, հասկացել է, ինչա նշանակում փող չկա, կամ ինչ որ մեկ ասում է հիվանդ եմ, ոնց թե հիվանդ եմ, հիվանդ չես, դու բժշկված ես, հիմիկվանից սկսեք ձեր բառապաշարը մաքրել նախ, Աստծո խոսքը ասում է սենց է, ինձ չի հետաքրքրում ինչ իրավիճակի մեջ եք, ինձ հետաքրքրում է Աստծո խոսքը այդ իրավիճակի մասին ինչ է ասում, ու ձեզ է պիտի չհետաքրքրի, ինչ իրավիճակի մեջ եք, ինչքան ծանր է այդ իրավիճակը, Աստծո խոսքը ոնց է ասում, ուրեմն այտենց է, մենք դա ենք խոսում, վերջ, ուրիշ ոչ մի բան, սա վայրի հավատք է, եկեք վայրի հավատք ունենանք, ու եկեք ժողովուրդ, սկսենք սա օգտագործել մեր կյանքում, ես խնդրում եմ, կեղծ բաների հետևից մի գնացեք, անկեղծ եղեք, ինքներդ ձեր հետ անկեղծ եղեք, Աստծո հետ անկեղծ եղեք, ձեզ պետք է իսկական հավատք, ձեզ պետք չի հավատքի փոխարինիչ, ձեզ պետք է իսկական հավատք,
բնական հավատք, որտեղ դուք ստեղծված եք հավատալու համար։ Հիշում եք այդ օրինակը, որ ասացի, այդ միջատը մեծ, ինքը ստեղծված է թռնելու համար։ Ինքը ինչքան ուզում ան գնի, իր ջանք հենա, որ նորից ինձ անի, որ նորից թևերը բանանի, որ թռնի։ Հասկանում եք։ Մենք ստեղծված ենք հավատալու համար, արդարը հավատքով կապրի։ Ու դա մեր ԴՆԹ-ն է, դա մեր էությունն է։ Դա մենք այդպես ենք ձևավորված Աստծո կողմից, իսկ հավատքը աշխարհից չի սնվում, հավատքը սնվում է Աստծո խոսքից։ Ինչքան հայացքդ ուղես աշխարհին, այնքան հավատքդ թուլանալու է։ Ինչքան հայացքդ ուղես Աստծո խոսքին, հավատքդ ուժեղանալու է։ Մեր խնդիրը չհավատալը չի, մեր խնդիրը հավատալու հետ անհավատություն ունենալն է, որը սնուցվում է այս աշխարհի երևույթներից։ Դրա համար փակեք այդ աղբյուրները, դա ձեր ձեռքերի մեջ է, փակեք ձեր ականջները այդ աղբյուրից եկող ինֆորմացիային, փակեք ձեր աչքերը այդ աղբյուրից եկող ինֆորմացիայի համար եւ կենտրոնացրեք ձեր միտքը, ձեր աչքերը, ձեր ականջները Աստծո խոսքի վրա։ Ամեն։ Փառք Աստծուն։